Ելույթի համար ձայնը տրվում է Լևոն Տեր-Պետրոսյանին։ Սիրելի հայրենակիցներ, անզեն աչքով իսկ նկատելի է, որ Հայաստանի ներքաղաքական պայքարը թևակոխում է վճռական, այն է նախընտրական փուլ։ Հայ ազգային կոնգրեսը անշուշտ շարունակելու է ամեն ինչ անել արտահերթ ընտրություններ անցկացնելու համար։ Բայց քանի որ դա միայն մեզանից կախված չէ, մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած զարգացման։ Եթե հակառակ գործադրված բոլոր ջանքերին, այնուամենայնիվ առաջիկայում չհաջողվի հասնել Սերժ Սարգսյանի հրաժարականին, իսկ քաղաքականության մեջ ոչինչ բացառված չէ, ապա կոնգրեսը պետք է ձգտի ազգային ժողովում ապահովել այնպիսի ծառակշիռ ներկայություն, որն առանձին կամ այլ ուժերի հետ կազմած դաշինքով ի վիճակի լինի անմիջապես բարձրացնելու նրա, այսինքն Սերժ Սարգսյանի պաշտոնանկության կամ այլ կերպ ասած իմպիչմենտի հարցը։ Անկախ սակայն իրադարձությունների անկանխատեսելի զարգացումից, քանի որ ասվեց, որ երկրի քաղաքական կյանքը արդեն թևակոխել է նախընտրական փուլ, մենք պարտավոր ենք այսօրվանից ևեթ լրջորեն զբաղվել առաջիկա ընտրությունների օրինականության ապահովման մեխանիզմների կատարելագործման հարցով։ Սա կարող է ձեզ համար տեխնիկական հարց թվալ, բայց ուզում եմ գիտակցեք, որ սա գլխավոր հարցն է։ Քանի դեռ այդ մեխանիզմներն ապահովված չեն, որևէ օրինակարգ իշխանության ձևավորում այս երկրում հնարավոր չէ։ Ինչպես ձեզ հայտնի է, իշխանության հետ սկսած երկխոսության շրջանակում Հայ ազգային կոնգրեսի պատվիրակությունը առաջարկել էր այդ մեխանիզմներին վերաբերող օրենսդրական փոփոխությունների և այլ միջոցառումների մի ամբողջական փաթեթ, առանց որոնց իրականացման պարզապես անիմաստ է խոսել երբևէ Հայաստանում օրինական ընտրություններ անցկացնելու հնարավորության մասին։ Այդ փաթեթը ես ստորև ձեզ համարոտակի կներկայացնեմ, գլխավորապես կենտրոնանալով ընտրությունների կերտման ամենաարդյունավետ ռեսուրսի՝ շուրջ 500,000 ավելորդ քրեատիվտիկների շրջանառության և դրա հաղթահարման միջոցների վրա։ Շուրջ 500,000 ավելորդ քրեատիվտիկների տպագրության հարցը անցյալ նախագահական ընտրություններից առաջ ես մի քանի անգամ բարձրացրել եմ միջազգային դիտորդական առաքելությունների առջև։ Ի զարմանս ինձ սակայն, հանդիպելով նրանց քար անտարբերությանը, ԵԱՀԿ-ի 2008 թվականի մայիսի 30-ի վերջնական զեկույցում այդ արդիվ արված է սոսկ հետևյալ մեր կապարանոց հայտարարությունը։ Թեկնածուներից մեկի բազմակի պնդումն այն մասին, ինչ նկատի ունեն։ Թեկնածուներից մեկի բազմակի պնդումն այն մասին, թե 500,000 ավելորդ քվեաթերթիկ է տպագրվել, անհիմն դուրս եկավ, այսպես են գրել զեկույցում։ Իսկ թե ինչպես է դա անհիմն դուրս եկել, հայտնի չէ, նրանք չեն բացատրում։ Բայց Վիկիլիքսի հրապարակած մի ուշագրավ փաստաթղթից պարզվում է, որ այդ հարցին շատ ավելի լրջորեն են վերաբերվել 2007 թվականի խորհրդանական ընտրությունները գնահատող դիտորդական առաքելությունները, մասնավորապես ընտրական համակարգերի միջազգային հիմնադրամի ղեկավար Չեթ Ֆլեգոն Մեթյու Բրայզային հաղորդել է, որ իր թիմը, այդ առաքելական միսիան, իր թիմը Հայաստանի ընտրացուցակներում հայտնաբերել է մոտ 470,000 քաղաքացիների անուններ, ովքեր այլևս երկրում չեն ապրում, բայց որոնց իշխանությունները օրինական հիմք չունեն հանելու ցուցակից։
Flegon naev harke hamarel zvushatsnel, vor vorosh kusaktsyunner, inchpes orinak ishkhogh hanrapetakannere, tegyak linelov ais anhamapatasxanutyana, karogh en da oktagortsel vorosh tegamaserum hokut irents ltsonumner katarelu hamar. Երկու այլ փաստաթղթերից տեղեկանում ենք Էլի Վիկիլիքսի հրապարակած, որ 2007 թվականի խորհրդարական ընտրությունների ժամանակ ՀԱԿ-ի դիտորդական առաքելության ներկայացուցիչները գտնվել են Հայաստանի իշխանությունների ուժեղ ճնշման և խիստ վերահսկողության տակ։ Ընտրացուցակում երկրից բացակայող 500,000 քաղաքացիների անունների առկայության հարցը 2007 թվականի ապրիլի 26-ին Robert Քոչարյանի հետ հանդիպման ժամանակ բարձրացրել է նաև ԱՄՆ-ի գործերի ժամանակավոր հավատարմատար Գոտֆրին, նշելով մասնավորապես, որ ՀԱԿ-ի դիտորդական առաքելությունը անպայման դրան անդրադառնալու է իր զեկույցներում, բայց ամերիկյան կողմը մինչև ընտրությունների ավարտը հրապարակորեն չի արտահայտվելու այդ մասին, քվեարկության նկատմամբ հանրային վստահությունը չխարխվելու համար։ Իր միայն զեկուցագրում Գոտֆրին կրկին շոշափելով այդ հարցը մտահոգություն է հայտնում, որ իշխանամետ ուժերը ճշտելով շուրջ կես միլիոնի հասնող բացակա ընտրողների ինքնությունը կարող են կեղծ քվեաթերթիկները լցնել նրանց անունով։ Գոտֆրին նաև ավելացնում է, որ տվյալ խնդրի լուծումը օրենսդրական կամ կանոնակարգային փոփոխություններ է պահանջում, ինչի շուրջ ԱՄՆ դեսպանատան փորձագետները արդեն քննարկումներ են սկսել Հայաստանի պետական պաշտոնյաների հետ։ Տեսնում եք, թե ինչքան է արտարծվել այս հարցը 2007 թվականի խորհրդանական ընտրությունների ժամանակ։ Ուրեմն, թե միջազգային դիտորդական առաքելությունները, թե Հայաստանի ԱՄՆ դեսպանատան աշխատակիցների համար ընտրությունների ունակության հետ կապված ամենամտահոգիչ խնդիրը այդ ժամանակ եղել է ընտրացուցակներում երկրից բացակա շուրջ 500,000 ընտրողների անունների ընդգրկումը։ Ցավոք, այդ խնդիրը ինչպիսի սրությամբ առկա էր 2007 թվականին, նույնպիսի սրությամբ առկա է նաև այսօր, և այդպիսին էլ մնալու է, քանի դեռ միջազգային հանրությունը հանդուրժում է նման խայտառակությունը։ Ընտրական ցուցակների հետ կապված մի այլ առեղծված էլ ներկայացնում է ընտրողների թվի տարօրինակ դինամիկան։ Բանից պարզվում է, որ տարիներ շարունակ չդադարող արտագաղթին զուգընթաց այդ թիվը ոչ թե նվազում, այլ ընդհակառակը անշեղորեն աճում է։ Այսինքն, Հայաստանի բնակչությունը նվազում է, իսկ ընտրողների թիվը մեծանում։ Այսպես, մինչ 1956 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ ընտրողների թիվը եղել է 2,190,000, 1.5 տարի անց 1998 թվականին տեղի ունեցած ընտրությունների ժամանակ այն ավելացել է ավելի քան 110,000-ով, 1.5 տարվա մեջ 110,000-ով, իսկ 2008 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ արդեն հասել է 2,320,000-ի։ Հասկանալի է, որ այս պարագայում ևս մենք գործ ունենք վիճակագրական մի հանցավոր աճպարարության հետ, որի նպատակը ակնհայտորեն ընտրությունների կերպման համար առավել նպաստավոր պայմանների ստեղծումն է։ Ըստ այդմ, ընտրողների թվի ուղղացումը զուգակցված ընտրացուցակներում երկրից բացակա 500,000 ընտրողների ընդգրկման հանգամանքին այն հուսալի ռեսուրսն է, որն իշխանություններին հնարավորություն է ընձեռում հաղթանակ ապահովել ցանկացած ընտրություններում։ Մանավանդ, եթե նկատի ունենանք, որ այդ ռեսուրսը սովորաբար օգտագործվում է կողմնակի անձանց աչքից հեռու, գլխավորապես քվեների հաշման և ամփոփիչ արձանագրությունների ստորագրման փուլերում։ Ելույթներիցս մեկում ես այդ արդիվ հարկ եմ համարել նշել հետևյալը. 500,000 ավելորդ քվեաթերթիկների առկայությունը ցանկացած ընտրության ժամանակ իշխանության թեկնածուներին ավելի քան 20%-ի ստարտային, իսկ քվեարկության մասնակիցների հաշվով շուրջ 40%-ի առավելություն է տալիս մյուս թեկնածուների նկատմամբ։ Այդ պայմաններով, բնականաբար, ոչ մի բարեփոխված ընտրական օրենսգիրք, ոչ մի զսպող մեխանիզմ, ոչ մի դիտորդ և ոչ մի վստահված անձ իզորու չէ կանխել քվեարկության արդյունքների էական կերտումը։
Ուստի քանի դեռ ընտրացուցակները չեն համապատասխանեցվել ընտրողների իրական թվին, Հայաստանում երբևէ օրինական ընտրություններ չեն կարող տեղի ունենալ եւ օրինակարգ իշխանություն չի կարող ձևավորվել։ Հարցերի հարցն ըստ այդմ ընտրացուցակների մաքրումն է շուրջ 500,000 ավելորդ անուններից։ Իմ կարծիքով, այո, օրենքը թույլ չի տալիս, թեև Հայաստանից բացակա, բայց հաշվառումից դուրս եկած մարդկանց հանել ընտրացուցակներից, թույլ չի տալիս, բայց իմ կարծիքով կա այս չարաբաստի հարցի լուծման մեկ ճանապարհ. Երկրից տևականորեն բացակա, բայց հաշվառումից դուրս եկած 500,000 քաղաքացիների անունները պարզապես պետք է հանվեն ընտրացուցակներից, ինչը սակայն ամենևին չի նշանակում, թե նրանք զրկվում են ընտրելու իրավունքից. Ովքեր քվեարկության օրը կներկայանան ընտրատեղամասեր, նրանք ընդհանուր կարգով, այսինքն դատարանի վճռի կամ լիազոր նամի տեղեկանքի հիման վրա, որը թույլ է տալիս օրենսդրությունը, կընդգրկվեն լրացուցիչ ցուցակներում և կմասնակցեն ընտրությանը. Կարող են իհարկե առարկել, թե միևնույն է, դրանով այս խնդրի հետ կապված չարաշահումները չեն դադարի, քանի որ բացառված չէ, որ իշխանությունները ընտրությունների ամփոփիչ արձանագրություններում ցույց տան, թե իբր բոլոր 500,000 քաղաքացիներն էլ իրենց ընտրական իրավունքից օգտվելու համար վերադարձել են Հայաստան և մասնակցել քվեարկությանը. Բայց այս խոչընդոտն էլ հեշտությամբ կարելի է հաղթահարել քվեարկության մասնակիցների մատների թանաքոտման և նրանց կողմից ստորագրված ընտրացուցակների հրապարակայնության ապահովման միջոցով. Այս կապակցությամբ չեմ կարող ձեր ուշադրությունը չհրավիրել ընտրական օրենսգրքի մի արտառոց հոդվածի վրա, որի համաձայն ընտրողների ստորագրած ցուցակները հրապարակման ենթակա չեն, դրանցից լուսապատճեններ չեն հանվում, դրանք չեն լուսանկարվում և տեսանկարահանվում։ Իդեպ մինչև 99 թվականը գործող ընտրական օրենսգրքով այսպիսի սահմանափակում գոյություն չուներ և ստորագրված ընտրացուցակները հասանելի էին ցանկացած մարդու։ Ըստ օրենսգրքի կատեգորիկ արգելքը այլ բան չի նշանակում, քան այն, որ այդ ցուցակները հասու չեն ոչ միայն սովորական մահկանացուների, այլև ընտրությունների արդյունքները վիճարկող ամենավերին աճանին, սահմանադրական դատարանին։ Այսինքն, եթե վեճ լինի ընտրությունների հարցով, որը պիտի քննի սահմանադրական դատարանը, սահմանադրական դատարանը նույնիսկ իրավունք չունի ծանոթանալ այդ ստորագրված ընտրացուցակներին։ Թերևս որևէ այլ պետական գաղտնիք Հայաստանում այնքան խստորեն չի պահպանվում, որքան խնդրո առարկա ցուցակների պարունակությունը, ինչը մեր իրականության պարագայում լիովին հասկանալի է, քանի որ 1998 թվականից սկսած դա է եղել վարչախմբի գոյատևման ու վերարտադրության գլխավոր երաշխիքը։ Եվ ամբողջ աշխարհը սա գիտի, մենք տեսանք և ԵՀԿ-ի առաքելության ղեկավարները և ամերիկյան դեսպանատունը, ես վստահ եմ Հայաստանում հավատարմագրված բոլոր դեսպանատները այս ամենը գիտեն և թույլ են տալիս, որ այս իշխանությունները շարունակեն օգտագործել այդ հանցագործ կամ հանցավոր ռեսուրսները։ Ընտրական գործընթացի խաթարման մյուս աղբյուրը խորհրդանական ընտրություններում 40 մեծամասնական պատգամավորական տեղերի առկայությունն է։ Վերջին տասնամյակի փորձը ցույց է տվել, որ այդ տեղերը առանց բացառության զբաղեցնում են հայտնի օլիգարխներն ու թաղային հեղինակությունները։ Գործի դնելով ընտրակերտիկների, ընտրակաշարքի, լցոնումների, կրկնակի քվեարկությունների, վարչական ռեսուրսների, բացահայտ բռնությունների ու ահաբեկումների ողջ զինանոցը։ Այդ ամենը իշխանությունների կողմից հանդուրժվում և նույնիսկ խրախուսվում են այն պատճառով, որ մեծամասնական թեկնածուները
իրենց հաղթանակը ապահովելուց բացի, պարտավորվում են նաև համամասնական ընտրակարգով անհրաժեշտ քանակի քվեներ ապահովել իշխող կուսակցության և նրա կոալիցիոն դաշնակիցների համար։ Այսինքն, նրանց առջև ուղղակի պայման է դրվում. Եթե ուզում ես պատգամավոր դառնալ, ուրեմն պարտավոր ես այսքան տոկոս ձայն հավաքել իշխանամետ կուսակցությունների օգտին։ Ինչ ձևով ուզում ես հավաքիր, ծեծելով, ջարդելով, սպանելով, բայց քո պատգամավոր դառնալու պայմանը միայն սա է, այսքան տոկոս էլ պիտի բերես, ասենք, հանրապետական կուսակցությանը։ Այդպիսով, փաստորեն ստացվում է, որ խորհրդարանական ընտրություններում իշխանամետ կուսակցությունների հաղթանակը ապահովում են գլխավորապես օլիգարխներն ու թաղային հեղինակությունները կամ նույնիսկ օրենքով գողերը։ Հետո զարմանում ենք, թե ինչու է մեր պետությունը ընտրությունից ընտրություն ավելի ու ավելի քրեականանում։ Այս հարատավոր պրակտիկայի հաղթահարման միակ արդյունավետ միջոցը հետևաբար մեծամասնական ընտրակարգի վերացումն է և ազգային ժողովի բոլոր 131 պատգամավորական տեղերի համալրումը բացառապես համամասնական ընտրակարգով, ուրիշ ձև չկա։ Բացի վերը թվարկված բարեփոխումներից կան նաև մի քանի այլ կարևոր առաջարկներ, որոնց ընդունումը կարող է զգալիորեն նվազեցնել ընտրակերտիկների հնարավորությունը և նպաստել ընտրությունների օրինականության նկատմամբ հանրային վստահության կայացմանը։ Դրանցից մեկը բազմակուսակցական ընտրական հանձնաժողովների փոխարինումն է պետության կողմից ձևավորված հանձնաժողովներով, ինչի անհրաժեշտությունը ես հիմնավորել եմ իմ նախորդ ելույթներից մեկում։ Իսկ մյուսը՝ յուրաքանչյուր ընտրատեղամասում առավոտյան ժամը 8-ից մինչև քվեների հաշվարկի ավարտը առնվազն մեկ միջազգային դիտորդի մշտական ներկայության ապահովումը։ Ի դեպ, ընտրական օրենսգրքի փոփոխություններին և ընտրությունների օրինականության ապահովմանը վերաբերող բոլոր ներկայացված պահանջները պաշտպանվում են ոչ միայն Հայ ազգային կոնգրեսի, այլև մի քանի այլ քաղաքական ուժերի կողմից, ինչը նշանակում է, որ դրանք ամենևին նեղ կուսակցական նպատակներ չեն հետապնդում, այլ բխում են արդար ընտրությունների անցկացմամբ շահագրգռված բոլոր կուսակցությունների և ընդհանրապես ողջ հասարակության ու պետության շահերից։ Ահա մի խնդիր, որի շուրջ կարող են համախմբվել բոլոր առողջ քաղաքական ուժերն ու հասարակական կազմակերպությունները։ Հայ ազգային կոնգրեսը բազմիցս հայտարարել և այսօր էլ հայտարարում է, որ իր նպատակը ոչ թե սոսկ իշխանության հասնելն է, այլ արդար ընտրությունների միջոցով օրինակարգ իշխանության ձևավորումը, և որ այդ պարագայում պատրաստ է առաջինը շնորհավորել հաղթողին։ 3.5 տարի շարունակ մենք հետևականորեն պայքարել ենք արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրություններ անցկացնելու համար։ Ցավոք, ընդդիմադիր համարվող մնացյալ քաղաքական ուժերից ոչ մեկը, եթե ոչ խոսքով, ապա իրական գործերով չի պաշտպանել այդ պահանջը, իսկ որոշ մասը նույնիսկ բացահայտորեն դեմ է արտահայտվել դրան, կամա թե ակամա նպաստելով հանցավոր վարչախմբի գոյատևմանը։ Դա թեև անտարակույս դժվարացրել է մեր աշխատանքը, բայց բոլորովին չի հուսահատեցրել մեզ, որովհետև մենք վստահ ենք եղել, որ իշխանական մոնոլիտը վաղ թե ուշ ճաքեր է տալու, ինչի ակնհայտ արտահայտությունն են մասնավորապես պետական ապարատում և իշխող կոալիցիայի ներսում վերջերս ծագած լուրջ տարաձայնությունները։ Խորացման պարագայում դրանք կարող են արմատապես փոխել քաղաքական ուժերի դասավորությունը և ընդդիմադիր դաշտի ընդլայնման նոր հորիզոններ բացել, իսկ որ այդ ճաքերը խորանալու են, բացարձակապես մի կասկածեք։ Այս հրաժարականներին շատ շուտով հետևելու են բազմաթիվ այլ պաշտոնանկություններ, խայտառակ պաշտոնանկություններ, բանը կարող է նույնիսկ հասնել տուրու դմփոցի, որովհետև
որովհետև արդեն սա խորտակվող իշխանությունն է, իսկ խորտակվող իշխանության խնդիրը մեղավորներ փնտրելն է հենց իրենց ներսում։ Մեր կարգախոսը, ինչպես անցյալում, այնպես էլ ներկայումս մնում է նույնը. Հայաստանը առանց Սերժ Սարգսյանի, որովհետև Սերժ Սարգսյանի կառավարման յուրաքանչյուր օրը չեմ չափազանցում, մեր երկիրը քայլ առ քայլ մոտեցնում է անխուսափելի կործանման։ Ուրեմն, կամ Սերժ Սարգսյանը պիտի կործանվի, կամ երկիրը, սա է, ուրիշ ընտրություն չկա։ Ըստ այդմ, առաջիկա ամիսները մենք նվիրելու ենք այս կարգախոսը ողջ ժողովրդի համոզումը դարձնելու խնդրին։ Ես վստահ եմ, այս հրապարակում հավաքվածների համոզումը սա է, բայց դա քիչ է, մենք դա պետք է դարձնենք ողջ ժողովրդի համոզումը, որ այլևս ոչ ոք Սերժ Սարգսյանի և նրա ավազակախմբի հետ որևէ հույս չկապի։ Եվ դրա համար մենք օգտագործելու ենք քարոշչական բոլոր հնարավորություններն ու քաղաքական պայքարի մնացյալ օրինական միջոցները, և կենտրոնանալով գլխավորապես Հայաստանի մարզերում տարվող աշխատանքի ու կոնգրեսի տարածքային կառույցների գործունեության ակտիվացման վրա։ Հոկտեմբերի առաջին շաբաթին տեղի ունեցած շուրջօրյա նստածույց հանրահավաքը հակառակ երկրում տիրող վախի մթնոլորտին և իշխանությունների հարուցած աննախադեպ խոչընդոտներին ցույց տվեց Հայ ազգային կոնգրեսի հսկայական կազմակերպական և մոբիլիզացիոն կարողությունները, ևս մեկ վկայություն այսօրվա բազմամարդ հանրահավաքը։ Մեր անհետաձգելի պարտքն է առաջիկայում այդ կարողությունները հասցնել առավելագույնի։ Միապաղաղ թվացող իրավիճակը կարող է կտրուկ փոխվել ցանկացած պահի, կապված ոչ միայն հավանական, այլև բոլորովին անսպասելի որևէ իրադարձության հետ։ Մենք մտնում ենք քաղաքական պայքարի մի դինամիկ շրջան, որը մեր նպատակներին հասնելու նոր հնարավորություններ է ընձեռում։ Հայ ազգային կոնգրեսի խնդիրն է արդ ճշտորեն հաշվարկել իր քայլերը և առավելապես օգտվել այդ հնարավորություններից։ Հաջորդ հանրահավաքը տեղի կունենա նոյեմբերի 25-ին, որի ընթացքում ես ձեզ վստահեցնում եմ ավելի կորոշակեցվեն մեր գործողությունները, բայց ավարտելով գրավոր մասը ուզում եմ ևս մի փոքր կիսվել ձեզ հետ, նկատի ունենալով այսօրվա հանրահավաքի մարդաշատությունը և էներգետիկան։ Սա չափազանց ուրախալի երևույթ է։ Ասեմ, դուք, սիրելի ժողովուրդ, ամբողջ աշխարհին մի բան էլ ապացուցեցիք։ Ես մի քանի անգամ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, ժողովուրդները սովորաբար նորմալ երկրներում քաղաքականությամբ զբաղվում են ընտրությունից ընտրություն։ Միակ ժողովուրդ եք դուք, խելքը կորցրած, տեսասնատրեր դարձած, միակ ժողովուրդը, որ կարող է 4 տարի ընտրությունից հետո
4 տարի նույն էներգիայով, նույն բազմամարդությամբ պայքարել իր նպատակներին հասնելու համար։ Ես էլ ասում եմ, չեմ չափազանցում, թող բերի որևէ մեկը մի օրինակ։ Այդպիսի երկիր չկա աշխարհում, այդպիսի ժողովուրդ չկա աշխարհում։ Եվ մի բան էլ, եթե հիշում եք, մեր այս նորորյա ժողովրդական շարժումը սկսվեց 2007 թվականի հոկտեմբերի 26-ին, հենց այս հրապարակում, մեր առաջին հանրահավաքը 4 տարի 2 օր է անցել դրանից։ Եվ այն հանրահավաքը, այս հանրահավաքի մասնակիցների կեսն էլ չէր։ Այսինքն մեր ստարտը 2007 թվականին շատ ավելի համեստ էր, քան այսօրվա ստարտը։ Ես այսօրը հայտարարում եմ մեր վերջնական հաղթանակի ճանապարհի ստարտը։ Եվ վստահ եմ, որ այս անգամ ժողովուրդը հաղթանակը իր ձեռքից բաց չի թողնելու։ Ինչու՞, սա էլ հիմնավոր է, որովհետև այս ժողովուրդ արդեն 4 տարի պայքարած ժողովուրդ է, մի կողմից, իսկ մյուս կողմից այս իշխանությունը 4 տարվա առաջվա հզոր իշխանությունը չէ, սա թույլ, կաղ, երկու ոտքերից կաղ իշխանություն է, որը մի թեթև քամուց փլվելու է։ Շնորհակալություն։